Տեսնելով զգալով այս ահագնացող արտագաղթի հետևանքները նախախորհրդանը բացի կոչերից որ պետք չի հեռանալ, պետք է մնալ եւ պետք է պայքարել եւ պետք է ստեղծել մեր նոր երկիրը այդ կոչերից բացի ներքին որոշում ենք կայացել եւ նույն որոշումով կոչով դիմում ենք նաեւ ձեզ կոչ որով խնդրում ենք ձեզ աջակցել մեր փոքր եւ միջին բիզնեսին Աջակցենք մեր մերձավորներին, աջակցենք այն փոքրիկ չկայացած խանութներին, կրպակներին, որոնք այսօր շրջապատում են մեզ։ Եթե հնարավոր է մի բան գնել ոչ թե սուպերմարկետից, այլ բակային խանութներից, այդպիսով մենք մեծ նպաստ բերած կլինենք մեր մերձավորներին, որոնք շատ հաճախ չդիմանալով այդ անհանդուրժելի մրցակցությանը, ոչ ազնիվ մրցակցությանը ստիպված, վարկերի տակ կգած, ակում են իրենց բիզնեսները և դառնում են հերթական արտագաղթողները ոչ միայն իրանք, այլև իրենց ամբողջ աշխատակազմը։ Այսօր այդպիսով կոչ ենք անում ձեզ բոլորին, աջակցենք մեր մերձավորներին և օգտվենք մեր բակային խանութներից։